Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը։ Լույս աշխարհում երկու հոդվածներ են տեղադրված, որոնց ծանոթ եք հավանաբար արդեն, եթե չէ պետք է գնաք կարդաք, բայց ես կկարդամ ձեզ միանգամից կանցնենք թեմային, որովհետև կարճ են բավականին։ Ուրեմն հիմնական անձը, որտեղ երկու հոդվածներում էլ ելույթ է ունենում, Սուրբ Հովհաննես եկեղեցու սպասավոր Տեր Շմավոն քահանա Ղևոնդյանն է։ Այսպես էր վերնագրված. ում է պատկանում հրեա Քրիստոսը կամ հազարամյա վիճաբանական, պապիդ ես շատ սիրում, թե մամայիդ։ Այսպիսի մի հատ վիճաբանական բան կա, չէ, երբ որ ուզում են երեխային գցեն անորոշ վիճակի մեջ կամ կռվածնեն, այսպես ասած, կամ ինչ-որ խառնեն նրա հոգեբանությունը, այդպիսի մարդիկ կան, կանչում են իրենց մոտ, ասում են պապայիդ ես շատ սիրում, թե մամայիդ։ Եվ երեխան ընկնում է մի հատ ծանր դրության մեջ, չնայած երեխա է, այդպես էլ մարդը։ Ինչպես ասի պապային, բա մամային դավաճանի, թե մամային ասի, պապան կնեղանա, եւ այսպես այս փորձը կատարող մարդիկ հոգեբանական այս վարժանքը միշտ էլ վատ նպատակներ ունեն, երբ որ ասում սրան ես սիրում, թե սրան ես սիրում, որովհետեւ սիրո չափը կամ երեխան ինչպես ասի, բոլորին էլ սիրում եմ, հավասար, որովհետեւ հարցը դնում է ընտրողականության վրա։ Եվ այսպես պապայիդ ես շատ սիրում, թե մամայիդ, կամ ում է պատկանում հրեա Քրիստոսը։ Խոսքը փաստորեն դուրս է գալիս հրեա Քրիստոսի տարածած քրիստոնեության մասին է, որի պատմությունը դուք բոլորը գիտեք, թե ինչպես է, եւ հիմա հայտնվել են մարդիկ, որոնք այս թեմայով ստեղծել են աղանդավորական շարժումներ, կամ ինչպես այդպես են ասում, բայց դրանք բոլորն են քրիստոնյաներ են, հրեա քրիստոնեության պատմությունը գիտեք, ժառանգորդներն են, հավասար, կամ պապաներն են, կամ մամաներն են, այսինքն երեխան հավատացյալը, որին պիտի հավատա։ Այս հարցի շուրջը այսօրվա հաղորդումը կլինի։ Ուրեմն կարդամ առաջի հոդվածը. Սուրբ Հովհաննես եկեղեցու սպասավոր Տեր Շմավոն քահանա Ղևոնդյանի տվյալներով ներկայումս Հայաստանում 50-ից ավելի աղանդավորական կազմակերպություններ են գործում, ընդ որում մեկը փակվում է, ուժ է հավաքում ու նորից է բացվում։ Հիմնականում աղանդավորական կազմակերպությունները բողոքական եկեղեցու ծնունդ են։ Այստեղ տեսնում եք Քրիստոսի անունը չկա, բայց քրիստոնեության մասին է խոսքը, որոնք որ բողոքեցին կաթոլիկ եկեղեցու բռնատիրության դեմ, կաթոլիկ եկեղեցի, եւ գտան, որ հրեա Քրիստոսից մնացած ուսմունքը ավետարանչական ձևով պատկանում է իրենց, եւ նրա խոսքերն են կարևոր, իսկ մնացած նախասկիզբը ընդཐུպ միջև Գրիգոր Լուսավորիչի ստեղծած քրիստոնեությունը Հայաստանում ռևիզիայի ենթակա է։ Քրիստոսը երբեք չի ասել հակեք փայլուն շորեր եւ եկեղեցիներ կառուցեք, ինչ որ բաներ, որը որ բխում է Քրիստոսի խոսքից։ Այսինքն աղանդավորական այս շարժումը, որը հիմա կա, մտածելու առիթ է տալիս։ Վերջը ով է Քրիստոսը, ոնց է խոսել, ինչ է խոսել։ Քրիստոնեական այն եկեղեցիները, որոնք ոսկու եւ շլացիկ փայլերի մեջ են, դա է քրիստոնեությունը։ Թե նա, որը ասում է ժուշկալ եղեք, մի հագնվեք, մի ծախսեք, մի շռայլեք, մի կերեք, մի չաղացեք, այս բաներ է ասում, չէ։ Փաստորեն դուրս է գալիս, որ Քրիստոսի ուսմունքը բաժանված է երկու մասի։ Մեկը իր մեջ առնում է հնի ամբողջ քրմական վիճակը, որը կոչվում է կաթոլիկական եկեղեցի։ Իսկ մյուսը փորձում է դուրս գալ այդ ամենից,
դառնալ մարդ հարաբերության մեջ խոսքի ուժը կամ բարոյականությունը Քրիստոսի տարածող։ Սրանց անունը դնում են աղանդավորներ, որոնք էլի նույն Քրիստոսի խոսքերն են տարածում։ Այն մյուսի անունը դնում են դասական քրիստոնյաներ, այսինքն կաթոլիկ, լուսավորչական եւ այլն, ուղղափառ, ղպտիական, բայց բոլորը գալիս են նույն արմատից, Քրիստոսի քրիստոնեությունից, որի ավետարանի հիմքերի վրա է։ Մենք մտածում ենք ոչ թե սրա նրա շահերը պաշտպանենք, այլ ներկայացնում ենք հասարակությունը ինչպես որ կա։ Հետևաբար Տեր Շմավոն քահանան, որ այսպես արդեն ներկայացնում է, որ բողոքական եկեղեցու ծնունդ են, պիտի գրեր, որ քրիստոնեական բողոքական եկեղեցու, կամ պիտի բացատրի, թե բողոքականն ինչ է, ինչու ես էդի պիտի անեմ։ Ձևը լավ չի մոտեցման ձևը, այսինքն անազնիվության էլեմենտներ կան, հանրության գլուխը փաթաթելու, տանելու այս կողմ, այն կողմ, որպեսզի չհասկանա, որպեսզի իր բնկալի մեջ ձուացի, նույնը անում է բողոքական եկեղեցին, որը խոսում է կաթոլիկ եկեղեցու մասին, այնպիսի բաներ, որ դրանք շեղված են քրիստոնեությունից։ Քրիստոսը այդպիսի բաներ չի ասել։ Ինչ մերոն, ինչ, այդպես բաներ չկա, ինչ շորեր, ինչ շենքեր, ինչ կապիտալ, ինչ բան, այդպիսի բան չկա։ Ինչ եկեղեցի, ձեր եկեղեցիները, ձեր ունեցվածքը, ձեր երկնքում կառուցեք, ձեր բարի գործերով եւ այս շլաշփոթի մեջ հանկարծ սրանք իրար կոկորտից են բռնում, այս ժառանգորդները քրիստոնեության։ Եվ ժողովրդին էլ պարտադրում են, որ կողմնորոշում ցույց տան։ Ժողովուրդն էլ մոլորված, չգիտի ինչ անի։ Հետը խառնում են մի քիչ ազգայնականություն, հետը խառնում են մի քիչ համամարտկայնություն, մարդու իրավունքներ, եւ տեսնում եք վիճակը ինչ է։ Շարունակենք։ Ուրեմն աղանդավորական կազմակերպությունները բողոքական եկեղեցու ծնունդ են, հայտարարում է Շմավոն քահանա։ Ըստ իրենց մեր հոգևոր վիճակն այնքան վատ է, որ օտար երկրյա հորաքույրներն ու քեռիները, սրանք միսիոներներն են, որոնք տարածում են, իրենց միսիոներներին ուղարկում են մեզ մոտ, որ մեզ փրկեն, մոռանալով, որ մենք երկիր ենք, քրիստոնեությունը մի կողմ, որտեղ առաջինն է քրիստոնեությունը ընդունվել, այսինքն պատենտի հարցը, copyright-ի, մենք ենք քրիստոնեությունը ընդունել, ուրեմն մեր քրիստոնեությունն է, որ պիտի անցնի, այսպես է դուրս գալիս, ասաց Տեր Շմավոնը, առաջին քրիստոնեությունը ընդունել ենք մենք, երկրորդը, քանի 25 տարի հետո Բյուզանդիանը ընդունել, որից հետո առաջացավ արդեն հռոմեական կաթոլիկ եկեղեցին, բյուզանդականի վրայից անցավ, հիմա մեր եկեղեցին էլ բյուզանդական եկեղեցու հետ որպես դասական ձև էլի հակասություններ ուներ տիեզերական ժողովից սկսած 325-ին եւ այսպես շարունակում է հետո պիտի առաջանային բողոքականները հետո հայկական լուսավորչականի եւ բյուզանդականի դեմ պիտի առաջանար թոնրակեցիների շարժումը եւ այլ տեսակի հոսանքներ, որոնք փորձեին քրիստոնեությունը, մաքուր քրիստոնեությունը փրկել այսօրվա այս խառնիճաղանջ վիճակից։ Եվ այսպես հիմա մենք հարց ենք քննարկում, թե սրանցից որն է արդարությունը։ Մեր ազգային քրիստոնեությունը, թե աղանդավորը, որը որ դրսից է գալիս։ Չնայած հայերեն է խոսում, բայց նույն Քրիստոսի մասին է պատմում։ Մերն էլ է Քրիստոսի մասին պատմում։ Դե մեր տան անդամն է առաքելական եկեղեցին։ Բայց հասարակությունը տժվժում է այս երկու քրիստոնյաների ձեռը, աղանդավորականների, հələ չխոսած տեսակները կան դրան։ Եվ հայ առաքելական եկեղեցու։
Այս հարցերը, որոնք որ անընդհատ հանրությունը շոշափում է, կարծես թե ավելորդ հարցեր են, բայց անընդհատ մեջտեղ է գալիս։ Եվ կարևորը որ հայ ընտանիքն է սրա հետ առնչվում, այսինքն նա է քայքայվում, մշակույթն է իջնում այս պայքարների ժամանակ, այս հակասությունների ժամանակ, եւ նրանք աղանդավորներն ու դասական քրիստոնյաները, նույն Քրիստոսի տարբեր ժառանգները, կազմակերպված, մտածված, կարելի ասել, իրար հետ լեզու չեն գտնում։ Նրա խոսքերով Տեր Շմավոնի մասնախոսքը աղանդավորները հիմնվում են բարեգործության վրա, երբ զարմանալի է, որ նրանց մուտքը թույլատրված է ծերանոցներ, մանկատներ, որտեղ եւ ներկայանում են, թե վեհափառն իրենց օրհնել է։ Վեհափառը կաթողիկոսի մասին է, հայ կաթողիկոսի եկեղեցու, Էշմիածնի։ Այդպես են ներկայանում։ Զարմանալի ասում է, որ նրանց մուտքը թույլատրված է ծերանոցներ, այսինքն ծերանոցների մոտ պետք է պահակ տրվի, թիկրապահներ պետք է դրվեն, պահակախումբեր, որ հանկարծ ծերանոցներ, մանկատներ մարդ չմտնի։ Զա տարօրինակ բաներ է խոսում էս Ղևոնդ քահանան։ Զարմանալի է, որ նրանց մուտքը թույլատրված է, այսինքն ինչ է նշանակում։ Ծերանոցը գաղտնի գործարան է, ինստիտուտ է, ռազմավարական նշանակություն ունի։ Տեսեք, ասում են, բայց չեն մտածում, թե ինչ են խոսում։ Եվ թերթն էլ գրում է։ Եվ հետո էլ ասում են, թե վեհափառն իրենց օրհնել է։ Տեր Ղևոնդը երևի տեղյակ չի, որ կաթողիկոսը, կաթոլիկ եկեղեցու ներկայացուցիչը Հայաստանում, որը հիմա կոչվում է կաթողիկե եկեղեցի, կաթոլիկ եկեղեցին կոչվում է հայ կաթողիկե եկեղեցի, եւ ավետարանչական ընկերակցությունը երեք հայկական ուղղությունները իրար հետ եղբայր են եւ բաժանել են իրաց մեջ հոգեվորական տիրույթները եւ հանդես են գալիս ցանկացած առիթով միասին, օրինակ Եղեռնի հուշարձանին գնում են եղբայրաբար իրար կողք կանգնում եւ պսակ են դնում։ Ինչի մասին է այս հակասությունը։ Հայ կաթողիկե եկեղեցին հայ ազգին չի պատկանում, քրիստոնյա չեն, հա։ Ավետարանչականը քրիստոնյա չեն, հա։ Ինչ տարբերություններ ունեն, իրար մեջ լուծել են։ Ինչու է այս բեռը դրվում հանրության վրա։ Անցնենք առաջ։ Եվ վեհափառի անունից են ներկայանում, որ վեհափառը իրենց օրհնել է։ Միգուցե օրհնել է նրանց գործնեությունը, ավետարանչականների գործնեությունը Հայաստանում, ելնելով խղճի ազատությունից եւ եվրոպական կոնվենցիանը։ Չգիտես էդի։ Ինչու համար է այս հասարակության պատմում այս հեքիաթը։ Այսպես նա նշեց, որ հայ առաքելական եկեղեցին սիրով ընդունեց ավետարանչական եկեղեցուն, սակայն այսօր վերջիններս ողջ գործնեություն աղանդավորական է։ Գործում են մարդորսությամբ ու հոգևորսությամբ։ Շատ դաժան բառեր են։ Մարդորսությամբ, մարդ որսում էին Աֆրիկայում եւ ջունգլիներում ապրող բնիկները, միսը ուտում էին։ Ինչ է նշանակում մարդորսությամբ։ Միգուցե լինի միայն հոգևորսությամբ, որովհետեւ եթե մարդը հոգի ունի ուրեմն, հոգին վերցնում ես, ասում ես, արի իմ հետևից տանեմ Քրիստոսի մոտ ուրիշ դռնով, ուրիշ բան չես կարող ասես։ Էսի պիտի կոչվի հոգուտ մեջ մտավ, քեզ այս ճանապարհից տարավ այն ճանապարհ։ Մարդ որս պիտի որսաս։ Մարդը որսաս ինչ անես։ Ուտես։ Չէ։ Բա ուրեմն ես բառը այստեղ անհարիշտ տեղ է գրավում։ Վայրենու խոսք է։ Հոգևորսությունը հասկանալի է։ Մարդը կանգնած մտածում է Քրիստոսին ոնց հասնի,
ասում են այս ճանապարհով գնանք, այս մեր հայ առաքելական եկեղեցին է, կաթողիկեով գնանք, մեջտերը տարբերություն կա թեթև Աստծու կեսն է Աստված, թե քառորդն է Աստված Քրիստոսի։ Ոչինչ։ Մյուսներ գալիս ասում որ այդ երկուսի բանի տեղ մի դիր, իմ հետևից արի, հետը չոր բան չվերցնես, ուտելիք չվերցնես։ Ես քեզ կտանեմ Քրիստոսի դեմքի մոտ, դե կնստես կխոսը։ Էժան կնստի վրա, ճանապարհի ծախսդ էլ ես կտամ։ Մարդը մտածում է։ Ով չլի սրա հետևից չետա։ Դելի Քրիստոսի մոտ է հետո։ Գնացինք։ Այն երկուսը ասում են, ախ դու որսացիր մեր մարդուն։ Չի ասում հոգի մեջ մտա, տարար այս կողմի վրա։ Այդ դու մտնեիր, տանեիր։ Մարդ որսություն չի էսի, հոգևորսություն է։ Այսինքն գաղափար ես տալիս իրեն Քրիստոսին շուտ հասնելու ամենաէժան միջոցներով։ Եվ այդ ծանր բառերը պետք չի օգտագործել։ Սահմանադրությամբ ցանկացած կրոնական կազմակերպության գրանցումը, որի գործունեությունը չի հակասում Հայաստանի օրենքներին, վտանգ չեն ներկայացնում պետության համար կամ չեն վնասում ընտանիքներին։ Թույլատրված է մինչդեռ ոչ ոք չի տեսնում, որ վնասում են։ Նշեց նա, ներկայացնելով, որ աղանդավորները կազմակերպություն են բերում ամսվա մեջ առնվազն 1 հոգի, այսինքն 1 մարդ, եւ դա իրենց պարտքն են համարում։ Եթե մենք էլ այդպես գործենք, ջադագով լինենք մեր գաղափարախոսությանը, կգա մի ժամանակ, որ էլ մարդ չի լինի եկեղեցի բերելու, բոլորն արդեն եկեղեցում կլինեն։ Քահանան նշեց, որ դա լիովին հնարավոր է։ Օրինակ, առաքելական յուրաքանչյուր եկեղեցում գործում է առնվազն 100 հոգանոց երիտասարդական թեմ, եւ երիտասարդների միջոցով այսօր շատերն են վերադառնում իրական հավատքի։ Եվ ինչ տարբերություն կա, ասենք, բողոքական հավատքի եւ իրական հավատքի մեջ որ ասում է, ինձ համար գաղտնիք է։ Ես չգիտեմ այդ ինչա, երևի հավատացյալները հայ կհարցնեն, որ ինչն է տարբերությունը եւ որն է գործնական քրիստոնեությունը։ Որպեսզի այս երևույթը, որը որ դες կարդացի, մի քիչ ավելի նստի, պատմենք մի հատ իրադարձություն, որը մի քանի ժամ առաջ իմացա դրա մասին։ Խոսքը Ստրասբուրգի մասին է։ Ստրասբուրգ քաղաքը կա, չէ՞, որտեղ Եվրոխորհուրդն է նստում եւ այլն։ Սա Գերմանիա եւ Ֆրանսիայի միջև սահմանային քաղաք է, բայց պատկանում է Ֆրանսիային։ Երբ որ հայ գաղթականները խելապատառ Հայաստանից փախչում էին Լևոնյան ծանր օրերին, հոսանք չկա, մութ է, ուտելիք չկա, գործ չկա, սեփականաշնորհված է, քայքայված է տնտեսությունը, 100 հազարավոր հայեր հայտնվեցին Եվրոպայում։ Սա իրականությունը, չէ՞, բոլորը գիտեք։ Նրանք բոլորը փախստականի վիճակում էին։ Մի երկրից փախչում էին մյուս երկիրը, որտեղ այդ երկիրը մի քանի ամիս թույլատրում էր, որ մնան, հետո ասում եք դուրս եկեք, գնացեք ձեր երկիրը։ Մտնում էին Լեհաստան, Լեհաստանից փախչում էին Գերմանիա, հետո գնում էին Հոլանդիա, Ֆրանսիայով, մի խայտարակ վիճակ։ Հիմնականում գերմանացիները շատ խիստ էին եւ նրանց հաջողվեց, ովքեր որ կարգավիճակ չեն ստանում, հալածել ու նրանք անցան այդ սահմանամետ քաղաքը։ Մի քանի տասնյակ հազար հայեր։ Եվ այստեղ նրանց առաջին խնդիրը եղավ վերադասավորել, վերագտնել իրենց կորցրած հոգևոր երանգները, որովհետև չեն մտածում այդ ժամանակ, որ Էջմիածնից փախել են 5000 կիլոմետր հեռավորության վրա։ Հոգիները Էջմիածնի հետ է։ Լավ է, շատ լավ է։ Փախել են մութից, ցրտից, ուտելիքից, Հայաստանի իշխանություններից, բայց հոգևորը հետները բերել են։ Եվ այստեղ պիտի կազմակերպվեր առաջինը, ոտքի ելան մարդիկ եւ եկեղեցի պիտի շինենք։ Եկեղեցին է մեր փրկությունը, ոչ թե Հայաստան վերադառնալը։
եկեղեցին իրենց պիտի փրկի Ստրասբուրգում, որ փախած եկել են Եվրոպայի մնացած երկրներից, այդտեղ միջև կարգավիճակները հաստատվել, եկեղեցին շատ կարևոր է։ Եկեղեցու նախագծերը պիտի կառուցվեն, թե ինչ եկեղեցի պիտի կառուցվի։ Տեղի վրա 5 նախագիծ են դնում, ընդունում են մեկը եւ պարզվում է, որ դա 7 միլիոն ֆրանկ արժի, 1 միլիոն եվրո։ 1 միլիոն եվրո այս թափառական հայերը որտեղից պիտի ճարեն, որ Քրիստոսի հայ առաքելական եկեղեցու Քրիստոսի ճանապարհով գնան դեպի անմահություն, դեպի դրախտ, դեպի հոգի փրկություն։ Այդ 1 միլիոնը ո՞նց պիտի ճարեն։ Թանկարժեք է ճանապարհը։ Եվ սկսվում է, փող պիտի հավաքեն, ումից պիտի հավաքեն։ Բոլորը փախստական են, փող չունեն, եւ սկսվում է ձգձգումը, համայնքը կա, եկեղեցիները թանկարժեք են։ Քրիստոսն էլ չի օգնում, որ իր եկեղեցին 1 միլիոնանոց Ստրասբուրգում հայերը սարքեն, շուրջը հավաքվեն, պատարակներ անեն, բան, տերտերա գալիս, տերտերին չեն կարողանում պահեն, որոշում են վարձել, չի ստացվում, մարդիկ բոլորը հավատացյալ են, բայց փող չկա։ Մինչև այս կողմ, այն կողմ հայտնվում է բողոքական եկեղեցու ներկայացուցիչը եւ այս համայնքը, որը 1 միլիոնի կարիք ուներ եվրոյի, որ եկեղեցի շիներ տակը կամարներով, խորանով, բանով նստեր սրբապատկերներով, բանով, ասում է, որ դրա կարիքը չկա։ Քրիստոնեությունը այդպես ծախսերի հետ կապված չի։ Ճիշտ ասում թե սխալ չգիտեմ, ինքներդ որոշեք։ Սկսում է այդ համայնքի ներկայացուցիչներին բարեգործություն անել, նրանց կարիքները հոգալ եւ կամաց կազմակերպել ավետարանչական եկեղեցին, որը մի հատ սրահական մի հատ տուն է, մարդիկ գնում են, աղոթում են, ծախս չկա։ Այսինքն արագ ճանապարհ, fast հոգևոր food Քրիստոսի ճանապարհի վրա։ Ոչ թե ռեստորան, թանկարժեք ուտելիքներով, կահույքով, որը որ չի ստացվում, այլ արագ համբուրգերանոց Քրիստոսի ճանապարհի վրա։ Եվ մարդիկ հայերը գնում են դեպի անունն էլ համայա կա, ինչա չգիտեմ, գնում են այդտեղ։ Ինչ ստացվեց, որ բարեգործությունը, էժանությունը, Քրիստոսի ճանապարհի ընդհանրությունը հավատացյալներին համոզեց, որ են վազ եկեք են թանկարժեք ռեստորանից եւ անցեք Քրիստոսի ճանապարհի այս մասը։ Հիմա Տեր Ղևոնդյանը, Տեր Շմավոն քահանա, այս պատմությանը ո՞նց է մոտիկանում։ Ինչա ջիվանի նվագենք նորից Քուսանաշոտ, Հավասի, Մավասի նվագենք, որ իրենք հաց չունեն ուտելու համար 7 հատ վանք է շինե խելքի հաշեցեք։ Այս քարոզը կարդանք, այս հոգևոր ծանր բեռի տակ։ Երբ դպրոցները չեն գործում։ Ճիշտը պետք է ասես մարդուն։ Եվ բոլորին հավաքենք աղանդավորների հետևից վազենք, ինչ պիտի անենք։ Որն է ամենաէժան քրիստոնեությունը, որ Հայաստանին կպահի։ Այսօր ցույց են տալիս, որ ավետարանչականները այդ մերն է, բացի նրանից բանից պարզվում է, որ կրոնը նաև քաղաքականությունը։ Այսինքն, եթե ավետարանչականները պարզ մաքուր հայեր լինեին եւ քրիստոնեությունը բացատրեին, ինչպես ես եմ բացատրում, այդ ժամանակ հարցը շատ հեշտ կլիներ, բայց բանից պարզվում է copyright-ը ավետարանչականների,
առնված է արտասահմանյան կենտրոնների կողմից եւ նրանք գալիս են որպես քաղաքական գործիչներ։ Ահա թե ինչա դուրս գալիս։ Համ էժան քրիստոնեության բալանիները ունեն, համ էլ քաղաքականությամբ են զբաղվում եւ պետական կառույցների դեմ որոգայթներ են լարում։ Այստեղ է մեխը։ Դրա համար հայ հոգևորը, որը պիտի ընտրի Քրիստոսի ճանապարհը, զգուշանում է։ Իսկ պետականությունս չի վնասվում։ Իհարկե վնասվում է։ Իսկ եթե լինես ծանր դասական ռեստորանային եկեղեցական քրիստոնյա կաթողիկոսի կողքին, պետականությունը ասում են չի վնասվում։ Ու ստացվում է ինչ, որ քրիստոնեությունը Հայաստանում քաղաքականացված է։ Եթե կա իշխանական քրիստոնեություն այսօր, իշխանամետ, իշխանության կողքին, պետականության կողքին կանգնած քրիստոնեություն, էջմիածին է։ Ապա նրան պիտի հակադրվի քաղաքական ասպեկտով ընդդիմություն քրիստոնեությունը, որը արտասահմանից եկած միսիոներներն են։ Եվ քանի որ Հայաստանը քաղաքականացված է, ունի պետության հակառակ մարդիկ, նաև հավատացյալներ, սրանք պիտի չընտրեն հայ առաքելական եկեղեցին եւ նրանք պիտի լցվեն աղանդավորական շարքերը։ Առաջի բողոքը, որ նրանք հայտնում են հայ առաքելական եկեղեցուն, դա է, որ նա կանգնած է պետության կողքին, որից դժգոհ է բնակչությունը։ Արդեն հասկանալի է, թե ինչ հետևանքներ կունենա հետագայի մեզ պատմությունը։ Բարելավես պետությունդ, պետական քաղաքականությունդ, արդարություն մտցնես հանրության մեջ, քրիստոնեավարի արդարություն։ Հայ առաքելական եկեղեցու սիրահարները հասարակության մեջ կշատանան եւ իրենք դուրս կմղեն արտասահմանյան գործակալությունների կողմից ֆինանսավորվող բողոքական քրիստոնեական գործիչներին, ոչ մեկն էլ չի էթա նրանց լոբին ու ոսպը ստանալու։ Բայց երբ որ ժողովուրդը համ չի սիրում քեզ, համ էլ սոված է, դու ո՞նց ես նրա վրա ազդելու։ Շմավոն քահանա Ղևոնդյանի խոսքերով եւ բացատրություն է ուզում հայ ժողովուրդը, հստակ բացատրություն է ուզում։ Հայ առաքելական եկեղեցին կարող է զինվել էժանագին, ծախս չպահանջող քրիստոնեության ինչ որ տարատեսակով, նույնը մնալով։ Այսինքն ամեն փողոցում, ամեն շրջանում եկեղեցիների վրա փող չծախսելով, փորձելով մարդկանց հոգիներում կառուցել քրիստոնեությունը իրենց տների մեջ։ Եվ այս բիզնեսին, որը ակնառու բոլորը տեսնում են, որ սա բիզնես է, քաղաքական զոհ չդարձնեն հայ ժողովրդի գլխին։ Այլ մտածեն, բոլոր տեսակի քրիստոնեությունները, որոնք գործում են ազգի պետության մեջ, ընդունելի են, եթե մտածում են ժողովրդի մասին։ Այսօր ժողովուրդը պահանջում է պաշտպանություն քրիստոնեությունից։ Պետության ոտնաձգություններին դեմ, գոնե, եթե քաղաքական կուսակցություններ չկան, որոնք ընդդիմություն կազմեն, ապա եկեղեցին գոնե իր թևերի տակ պիտի առնի մարդու իրավունքները։ Կա այդպիսի բան Հայաստանում, չկա։ Ինչով է պայմանավորված ուրեմն աղանդավորների հաղթարշավը։
պետության եւ եկեղեցու միասնությամբ։ Այստեղ հարց է առաջանում, ուրեմն միասնությունը վնասակար է թե օգտակար։ Զարմանալի է, միասնության մասին ենք խոսում ու հանկարծ ասում ենք պետության եւ եկեղեցու միասնությունը այսօր հասարակության համար խորթ է, որովհետեւ ինչ որ մեկը պիտի պետության դեմ հակադրվի նրա կատարած անօրինականությունների դեմ։ Ով պիտի հակադրվի։ Ուր է այդ ուժը։ Չկա այդ ուժը։ Հետևաբար ժողովուրդը ինքը, ինչպես ջուրը, իր առունը, իր ճանապարհն է բացում։ Լայն ճանապարհ բացում են աղանդավորական շարժումների եւ հայ ժողովրդի ընտանիքների պառակտման համար հենց առաքելական եկեղեցին եւ Հայաստանի Հանրապետության պետությունը, որոնք նույնիսկ համատեղ միջոցառումներ են մշակել, օրենքների պլան, որ հոգեվորսությունը արգելվում է, հələ տեսեք ուր են հասել։ Մարդորսություն եւ հոգեվորսություն, այսինքն դու չես կարա մարդուն Քրիստոսի մասին բռնես փողոցում պատմես, որ Քրիստոսը հասարակ մարդ էր, ճոխություններ չէր սիրում, մի հատ շոր էր հագնում վրայից եւ ժողովրդին ասում էր. «Էս բաները, այդ որ անես, հոգեվորսություն ես անում ուրեմն։ Դու աղանդավորական ես, հայ ժողովրդի թշնամին ես»։ Եվ այս խնդրի շուրջը օրենսդիր է աշխատել։ Փոխանակ ասի, որ քրիստոնեությունը, որը կոչվում է բողոքական քրիստոնեություն, հայ լուսավորչական քրիստոնեությունը, կաթոլիկական, կաթողիկեն, ավետար, բոլոր տեսակի քրիստոնեությունները նույնն են։ Միայն եկամուտներն ու ծախսերն են տարբեր։ Դրանով պայմանավորված է հաճախորդների կամ հայ հավատացյալների մոտեցումները այդ բիզնեսներին։ Եթե բողոքականները ունեն ինվեստորներ արտասահմանից, որոնք այս գործի մեջ դնում են փող, ապա նրանց ներկայացուցիչները կարող են էժան քրիստոնեություն ծախել հայ ժողովրդի վրա։ Շուկայական հարաբերություններ են։ Հաճախորդը ինչ պիտի առնի։ Էժան որակյալ ապրանք։ Ուրեմն այս խոսակցությունը գնում է Հայաստանի կառավարության, գաղափարախոսության լիբերալիզացիայի հիմքերն է ցնցում, որ շուկայական հարաբերություններին դու ոնց ես դեմ կանգնում, երբ որ մարդիկ էժան քրիստոնեություն են ծախում։ Ազատ։ Ոնց ես դու ասում մարդորսությամբ ես անում, հոգեվորսություն ես անում։ Երբ ինքդ քո ապրանքդ չես կարողանում ծախես։ Ուրեմն բարեգործություն անողը, էժան ապրանք ծախողը իսկական քրիստոնյան է։ Այդպես է թե այդպես չի։ Եթե հանկարծ շուկայական հարաբերություններում դու մտցնես անորակ ապրանք եւ ասես, պարտադրես, եթե դու ազգդ սիրում ես, Նժդեի հետևորդն ես, Քաչ Վարդանի զավակն ես, եթե դու հայ ես, մաքուր արիացի ես, ապա դու պիտի գնես այս ապրանքը։ Այդպիսի բան ոնց կարող ես ասել շուկայական հարաբերություններում ու քո անորակ ապրանքը հայի վրա պարտադրես այսպիսի բիտակներով։ Չես կարող։ Հակաօրինական է, հակատրամաբանական է, հակամարտկային է, հակակապիտալիստական է, ամեն ինչով հակա է։ Մարդը ձեն չի հանի, կգնա այն կոմի վրա, իր համբուրգեր քրիստոնեությունը կուտի, կթողի կգնա։ Դրա համար այս պարտադրումները այս հարցերի մեջ իշխանության, կոմսոմոլական եւ կոմունիստական քրիստոնեության Խաչաձևումից առաջացած այս օրենսդրությունը սխալ է։ Մարդկանց չես կարող պարտադրել հավատի ընտրման հարցում։ Եվ Տեր Շմավոնը Ղևոնդյանը իզուր է փորձում
հայ հովվապետ քահանա ձևանալ եւ բացատրություններ տա թե ինչ պիտի անեն։ Որոշակի դեղատոմսեր կան թե չկան սրա վերաբերյալ։ Ես վերջում կհատկացնեմ դրա վերաբերյալ, թե ինչ պետք է արվի վերջո հասարակության մեջ գոնե քաղաքականացված քրիստոնեության դեմը առնվի։ Եթե ասենք մեր դասական լուսավորչական քրիստոնեությունը ինքը քաղաքականության մեջ իշխանության կողքին է կանգնած որպես միասնության ջատագով, ինչա կորցնում դրա պատճառով, երբ ինքը չի արագ կողմնորոշում, թե ում կողքին պետքա լինի եւ ինչքան է վնասում, էսի չի հասկանում, ապա մի քանի խոսքով կարելի է դրան անդրադառնալ, բայց այս երկրորդ հոդվածը կարդամ, որի վերնագիրն է հայ աղանդավորները անմեղ են, հարցատրում, քանզի պայքարը գաղափարական է եւ ուղղված է հոր, որդու եւ Սուրբ Հոգու դեմ, անմեղ են նրանք, որովհետեւ պայքարը ոչ թե աղանդավորների, այլ գաղափարի դեմ է, այսպես է վերնագրված։ Նորից Սուրբ Հովհաննես եկեղեցու սպասավոր Տեր Շմավոն քահանա Ղևոնդյանը նշեց, ինչպես երևում է խոսնակը դա հայ առաքելական եկեղեցու Սուրբ Հովհաննես եկեղեցու Տեր Շմավոն քահանա Ղևոնդյանը, որ հաճախ ընտանիքի անդամներից մեկը աղանդավոր է դառնում, մյուսը ոչ, եւ ընտանիքը քայքայվում է։ Եվ այդ քայքայման պատճառն ով է։ Եթե ընտանիքի մի անդամը գնում է էժան քրիստոնեության հետևից, իսկ մյուսը թանկ քրիստոնեության հետևից։ Կինը գիտի ընտանեկան բյուջեն, գնում է մակարոնով սուպ է եփում, տղամարդը չգիտի, գնաց է խորովածի մի սառ է, չմտածելով վաղը ինչ են ուտելու։ Եվ սրանց այս ընտանիքի հակասությունը պարզա չէ, ինչի վերաբերյալ է, ամեն ինչի։ Մեկը աղանդավոր է դառը, էժան քրիստոնեություն է գնում։ Ասում է հավատացյալ եմ, էժան է նստում։ Բացի էժան նստելուց, գնում եմ, հələ մի տոպրակ էլ բրինձ եմ բերում։ Այս լուսավորչական ընտանիքի անդամը ասում է, ես հայ ազգից եմ, Վարդանի թոռն եմ, ավարայրի ճակատամարտ, ուտելու հաց չունենք ոչինչ, բայց ես այս Քրիստոսի ճանապարհով չեմ, սրանով եմ եթում։ Եվ քահանաներին էլ շաբաշ կտամ, կմուծվեմ, են կինն էլ ասում է, բա ուտելու բան չունենք, ինչ պետք է լինի այս քու ծախսերի դեմը թանկ քրիստոնեության վրա։ Կռիվը սկսավ։ Եվ Ղևոնդյանը ասում է, խես բաներն են մեղավոր, էժան քրիստոնեություն բերողները։ Չի ասում մենք էլ էժանացնենք մեր ապրանքը։ Այդ բանը խոսք չկա դրա մասին։ Կոնկուրենցիայի օրենքը ո՞րն է։ Որակյալ շատ արտադրանք։ Ըստ պահանջարկի։ Իսկ ձեր արածն ինչ է։ Ասում ես իմը պետք է առնես։ Էսի մաֆիայի օրենքը։ Իմ բենզինը պետք է լցես, ուրիշ մարդ իրավունք չունի Հայաստան բենզին ու շաքար բերելու, այս պետության քաղաքականությունն է։ Ես պիտի որոշեմ հայ-թուրքական հարաբերությունները, եղավ, արդարությունը ես պիտի ասեմ, ցեղասպանությունը Արմեն Այվազյանի, որ դատեր բացե։ Չէ, էլի ճիշտ չի։ Ցեղասպանությունը Հայաստանում չպիտի ճանաչվի։ Եվ ով որ ցեղասպանության դեմ անմեղ հոգիների, գոնե ցեղասպանություն որ չեք ասում, ասեք 1.5 միլիոն քրիստոնյաների, անմեղ քրիստոնյաների ոչնչացումը, որոնց աղոթքը առ Աստված ուղղված էր Քրիստո հայ առաքելական եկեղեցու թանկարժեք ճանապարհով, ասեք էտի։ Դրա հետևը կանգնում է եկեղեցին էջմիածինը եւ պետության հետ հակասության մեջ է մտնում, որովհետեւ այդ հոգիների, այդ աղոթքները անող հայ առաքելական եկեղեցու քրիստոնյաներին վիրավորող
Իսկենդերյանը հանցագործ է եւ կաթողիկոս ասի պետության հետ որ քու դադարանդ չարթարացրեց այդ պահանջը որ այդ հանցագործը որը վիրավորում է հայ առաքելական եկեղեցու զոհերին հայ մայ մի ասա առաքելական եկեղեցու որոնք մեռան հավատ առ Աստված եւ դրանց վիրավորողի հետ պետությունը կոմսոմոլական որ դատարանը դատը չեղյալ է համարում բայց ո՞նց եք սրա վրայով անցնելու ո՞նց է լինելու էս ժողովուրդը տեսնում է չէ այս անարդարությունները բայց չեք խոսում փորձում եք այսպես օցագալար շարժումներով ապրել ուրիշի հաշվին ընտանիքը քայքայվում է թե ինչ է կատարում այսօր ոչ ոք չի հետևում հրապարակային քարոզներն արգելված են օրենք են հնարել այդ իրավասությունը տրված է միայն առաքելական եկեղեցուն այսինքն էժան քրիստոնեությունը արգելված է թանկ առաքելական եկեղեցուն տված է մոնոպոլիայի ձև այսինքն ծիտիկ վիկտիկը կարող են արտասահմանից ներմուծել շաքար, մակարոն, սիգարետ գալուստը չի կարա որովհետև նա եթե բերի ապրանք գինը կեժանանա հետևաբար օրենք է սանում որ սա պիտի ներմուծի իսկ սա պիտի խեղդես սրան նույն բանն ստեղ է կատարվում Սակայն այսօր փողոցում ամենուր տեսնում ենք մարդորսություն, որը քրեորեն պատժելի է։ Հələ ինչ քրեորեն պատժելի օրենք են հնարել։ Բայց ոչ մի դեպք չկա, որ պատժած լինեն։ Ասած Տեր Շմավոնը։ Այսինքն կառավարությունը օրենքը հնարել աչքերը փակելու համար հայ առաքելական եկեղեցուն, որ հայ առաքելական եկեղեցուն ասես օրենք է հնարել դու իմ կողքին եղի, երբ որ Հայաստանի խեղդում եմ, դու ձեն չհանես։ Հիմա Շմավոնը ասում է, ինչ պատմություն է, օրենքը կա, բայց մարդիկ փողոցում բռնում են, ասում են, էժան քրիստոնեություն ուզում ես։ Էթանք մի տոպրակը լոբի կտանք։ Մեր հետևից արի, մարդը ասում է, Էթամ ասում է, ինչ գալը տենանք լոբի հոտ է գալի կամ գնում է էլի, մարդիկ Քրիստոսից են խոսում։ Դրա դասի Մահմեդից չեն խոսում։ Քրիստոսից են խոսում։ Եվ ասածների մեջ էլ ասում են հետևյալը։ Հայ առաքելական եկեղեցին սխալ քրիստոնեություն է, ասում են։ Այդտեղ եթե գնաք, շատ ուտելուց կճարպակալեք ու կմեռնեք։ Քրիստոս էդի չի ընդունում։ Մարդիկ մտածում են, միգուցե ճիշտ են ասում, հա։ Բացատրում են, թե չես մարդու հոգու մեջ մտնես ու ասես արի մեզ հետ այդքան հեշտ է նա նայում է որնա ճիշտ որնա սխալ մարդը ինքը դատավոր է եւ եթե նա գնում է դեպի աղանդավորական ուրեմն այնտեղ մի բան սխալ է առաքելականում եթե տեսնի որ առաքելական եկեղեցին անում է նույն քայլերը ինչ որ բողոքական աղանդավորականը նա դրան կգումարի իր ազգային ինքնասիրությունը ու կգնա դեպի հայրենական քրիստոնեությունը Սկզբի մասին չենք էլ խոսում, ով ստեղծեց, ինչ ստեղծեց, բոլորը մոռացված է, գոնե կասի սա հայկական քրիստոնեություն է։ Պատկերացրեք իս ծանր վիճակը հավատացյալ հայի սրտում, որ ինքը ծանր սրտով գնում է դեպի էժան քրիստոնեությունը։ Եվ բողոքում են, ասում են օրենքն էլ են կարել, էլի չենք կարում դեմ առնենք։ Այդ նույնն է որ ասես, ախր հայը Հայաստանից որ գնում էր, ծանր սրտով էր գնում, չէ՞։ Բայց ինչ արած գնում էր նույն պատմությունն է նա նշեց թե եթե օրինապաշտ որևէ քաղաքացի ոստիկանությանը հանձնի աղանդավոր քարոզչին
ոստիկանությունը նրան ոչինչ անել չի կարող, քանի որ նորմերն ամրագրված չեն։ Իսկ ոստիկանություն պետք է քաշես հիմա։ Տեսեք, ինչ խառնի շփոթ բան է ստացվել։ Այս թանկ ու էժան քրիստոնեության պատճառով։ Եկեղեցին միշտ ջանում է, որ այս հարցը լուծվի, սակայն Ղևոնդյանի խոսքերով անգամ ազատ ընտրություն իրականում սահմանափակ է։ Ինչպես կարող ես իմանալ, թե որն է քեզ հոգեհարազատ, որ ընտրես, եթե դու չունես գիտելիք։ Դու չես կարող ինֆորմացիա ստանալ, չկա ծանուցող գրականություն։ Ծանուցող գրական, ինչ պիտի խոսեն ծանուցող գրական։ Երկու խոսքով ասեցի, մեկը էժան քրիստոնեությունն է, մյուսը թանկ։ Ինչ գրականություն պիտի խոսվի։ Մեկը ազգային հոգեպատյանով է, մյուսը դրսից եկած թեթև ժանրով։ Բայց ձեռնատու, ինչպես թուրքական ապրանքը, որը Հայաստանում առնում են դրսից, որովհետև էժան է, կամ պարսկական ապրանքը, երբ որ Հայաստանում ոչինչ չկա։ Ինչ պետք է բացատրես նրան, թե էսի վատա, էսի թուրքերն են արտադրել, ինչ կարիք չունի, մարդը փող չունի, բայց պահել է ուզում, նույնը հոգևոր աշխարհում։ Մարդը փող չունի, ուզում է իր երեխային էժան քրիստոնյա դարձնի, Քրիստոսին հավատում է, օգուտ ստանա, տուն պահի, նա ո՞նց անի։ Դրսից է ֆինանսավորումը կա, ինվեստիցիան կա այս ուղղությամբ, որ հետագայում սա այս երևույթը դառնա նաև քաղաքական ֆակտոր, բայց մարդը անզոր է պայքարելու դրա դեմ, որովհետև հիմնական մեղավորը հայ պետականությունն ու հայ եկեղեցին է, որոնք ձեռքի տված փորներն են հաստատցնում։ Նա նաև ասաց, որ չի կարծում, թե աղանդավորական բրոշյուրներն ընթերցողին կարողանան թեքել դեպի աղանդները։ Իրականում այս ըստ հոգևորականի իրենց մասին ճշմարտությունը չասող աղանդավոր քարոզիչներն են, իրենց էլ հենց մարդոսությամբ զբաղվողներն են։ Իրենց մասին ճշմարտություն չեն ասի, որովհետև եթե ասեն մենք օտարերկրյա ընկերությունների կողմից ֆինանսավորվող էժան քրիստոնեություն ներմուծող մարդիկ ենք եւ մեր նպատակն է անջատել հանրությունը հայ առաքելական եկեղեցուց եւ պետությունից, թուլացնել պետության նկատմամբ հասարակության վստահությունը, այս բոլորը հո չեն ասի։ Հենա դուք անում եք էլի պետություն եւ առաքելական եկեղեցի ձեր գործնեությամբ, նրանք էլ առիթից օգտվում են։ Ավելի էժան ձևով նրանք կարողանում են հասնել նրան, որ ձեր վրա ավելի թանկ է նստում, օտարացնելով հասարակությանը եւ փախցնելով Հայաստանից։ Առաքելական եկեղեցու դերը քրիստոնեություն քարոզելն է, իսկ դու ուզում ես ընտրիր աղանդը, բայց ինչի շնորհիվ։ Նրա, որ գան քեզ որսան ու տանեն, հարցրեց Շմավոնը։ Իբրտե հայ մարդը Հայաստանում եղնիկ է կամ նապաստակ, որ պիտի որսան ու տանեն, որ տանենը պիտի ուտեն իր ասելով, փոստնել վրայից անեն։ Գռեհիկ համեմատություններ անում։ Իսկ հանդիմանությանը, թե ինչ է անում եկեղեցին, որպեսզի ժողովրդի մեջ տարածվի աստվածաճանաչողականությունը, նա միայն իր օրինակը բերեց։ Ես մի քանի անգամ իմ նախաձեռնությամբ ցանկացել եմ հոգևոր հաղորդումներ պատրաստել, հեռուստահաղորդման նախագծով ներկայացա, բայց որևէ ուշադրության չարժանացա։ Ոչ մի հեռուստաընկերություն չհետաքրքրվեց։ Բաներ կան, որ պետությունը պետք է անի, ոչ թե եկեղեցին։ Ահա Քահանա Ղևոնդյանը, որպես հայ առաքելական եկեղեցու, ասեղով ծակեց պետության տուտուզիկը։ Տեսնեք սրանից ինչ կանի։ Պետությունը պիտի անի եւ ոչ թե եկեղեցին։ Իսկ եթե պետությունը անում է բաներ, որը եկեղեցին բերանը փակում է, այս արդեն ուրիշ բան է։ Դեր Շմավոնը ամեն դեպքում աղանդավորների դեմ պայքարողներին կոչ արեց չմոռանալ, որ պայքարը ոչ թե մեր
հայորդի աղանդավորների, այլ գաղափարի դեմ է։ Որ գաղափարի։ Դրա համար վերնագիրը դրվել է լույսի կողմից, այսինքն ուղղված է Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու դեմ, անհասկանալի է։ Ինչ գաղափարի դեմ է պայքարը։ Հայ աղանդավորները անմեղ են, ասում է Շմավոնյանը, Քահանա Ղևոնդյանը։ Տարօրինակ է շատ։ Այս հաղորդումը դիտելուց հետո ես ձեզ կոնֆերանսի կհրավիրեմ մի քանի հոգու, որպեսզի սրա վերաբերյալ մենք կարողանանք փնտրել ճանապարհներ ձեր կարծիքներով հանդերձ, թե ոնց պիտի արվի հետագայում այս հարցերը լուծելու համար։ Ստեսություն ձեզ։